Մենք հավատում ենք եվրասիական փորձագիտական ակումբի ավանդական համաժողովին հատկանշական ժամանակաշրջանում։ Հենց նոր ավարտվել են 8-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները։ Այս համաժողովը մենք անց ենք կացնում ուղեղային գրոհի ձևաչափով և դրել ենք մեր առջև մի քանի բարդ խնդիրներ։ Առաջին, մեր հասարակությունն ուզում է իմաստավորել սոցիալ-քաղաքական իրավիճակը, որը ձևավորվել է անդրադարձ ընտրությունների արդյունքում։ Հայաստանի ոչ քաղաքական ու հասարակական վերնախավը մեր հասարակության ակտիվ մասը հարց է տալիս. Ինչ ուղղությամբ է ծավալվելու քաղաքական գործընթացը մեր երկրում։ Ուր է տանելու Հայաստանը խորհրդարանական մեծամասնության իշխանությունը։ Կարող է արդյոք Հայաստանը հույս ունենալ, որ կհաղթեն քաղաքացիական համերաշխությունը, հասարակական միասնությունը և համուժողականության մթնոլորտը։ Թե մեր երկիրը այսուհետև է շարունակելու է գլորվել թշնամանքի և պարակման անդուն, զբաղվել ինքնաոչնչացմամբ և դրական եռանդը անիմաստ մսխելով և դրանով դառնալով ավելի անզեր թշնամի հարևանների արգելք։ Ինչպես է զարգանալու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացը։ Արդյոք լինելու է այն հայաստանյան արտաքին քաղաքականության առաջնահերթությունների շարքում։ Ինչ է պատահելու ազգային տնտեսությանը, եթե վերագործարկվեն բոլոր տրանսպորտային մայրուղիները հարավային Կովկասում։ Կարող են արդյոք ձևավորվող ադապտացիոն գործընթացներն ապահովել մեր տնտեսական զարգացման կայունությունը, ակտիվորեն ընթացող տարածաշրջանային և գլոբալ գործընթացների համապատկերում։ Երկրորդ, ակնհայտ է, որ մեր քաղաքական դիսկուրսի կարևորագույն հարցերից մեկը վերջին կես տարում հայ-ռուսական ռազմավարական դաշինքի համակողմանի զարգացման, խորացման և ամրապնդման հարցն է։ Այս մասին շատ են խոսել տարբեր քաղաքական ուժեր նախընտրական շրջանում։ Խորհրդարան անցած բոլոր երեք քաղաքական կուսակցությունները գերազանց պատկերացնում են այդ ռազմավարական դաշինքի և գործընկերային փոխգործակցության կարևորությունը։ Նախընտրական շրջանում անցկացած մեր հետազոտությունները ցույց են տվել, որ նրանք բոլորն են պատրաստ են ջանքեր գործադրելու այս ոլորտում։ Ինչպիսին կլինի արմատապես թարմացվող դաշինքը Ռուսաստանի հետ, ինչ ձևեր է այն ընդունելու, ինչ պետք է անի Հայաստանի քաղաքական իշխանությունը, երկրի ինքնիշխանությունն ապահովելու և փոքրուն անվտանգությունը ամրապնդելու համար։ Պետք է հասկանալ պարզ ճշմարտություն. Մեր համակաղակացիների մեծ մասը հանդես է գալիս Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակցային հարաբերությունների օգտին։ Նրանք փողում են, որ ռուսական զինված ուժերը մասնակցեն մեր սահմանների անվտանգության ապահովմանը, ինչպես նաև հայկական զինված ուժերի արդիականացման և վերազինման գործընթացին։ Մեր ժողովրդի մեծ մասը շարունակում է վստահել Ռուսաստանին և խնդրում է նրա ղեկավարությանը հնարավոր համակողմանի օգնություն ցույց տալ մեր ռազմագերիների վերադարձման հարցում։ Մեր վերնախավերը պետք է հասկանա, որ չի լինելու հանգստություն և կայունություն մեր քաղաքական համակարգում, քանի դեռ մեր ռազմագերի զինվորները չեն վերադարձել տուն։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ միայն Ռուսաստանն է ի վիճակի արժանապատվորեն իրականացնել միջնորդի առաքելությունը և օգնել մեզ այդ ազնիվ գործում։ Մի քանի օր առաջ Հայաստանը ժամանել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության ներկայացուցչական պատվիրակությունը։ Սա լավ նորություն է և վկայում է, որ մեր երկրի իշխանությունները ցանկանում են սկսել զինված ուժերի մարդունակության վերականգնման գործընթացը, չսպասելով նոր կառավարության վերականգնմանը և 8-րդ գումարման ազգային ժողովի լիարժեք գործունեությանը։ Երրորդ, այս տարվա անցած ամիսները ցույց տվեցին, որ 2020 թվականի կորոնավիրուսի արևելի համավարակից հետո մենք դանդաղ և զգուշորեն փորձում ենք դուրս գալ զարգացման և տնտեսական աճի մայրուղի։ Եվրասիական փորձագիտական ակումբը նպատակ է դրել հետազոտել ընթացող տնտեսական գործընթացները, տնտեսական զարգացման հնարավոր ուղղությունները, եվրասիական ինտեգրման գործընթացում մեր մասնակցության ներուժը մի նպատակով,
խթանել հայկական տնտեսության զարգացումը։ Եվ այս օրերին, եւ օգոստոսի վերջում մեր գործակիցները կիսվեն հայկական հասարակության մտածող մասի հետ, մեր հետազոտությունների նյութերով, որոնք կպատմեն Հայաստանի տնտեսության իրական վիճակի, ինչպես նաև տեսանելի եւ անկարող տնտեսական նախատեսումների մասին։ Շատ կարևոր է, որպեսզի երկրում ընթացող ակտիվ քաղաքական գործընթացները գաղափարների եւ դիրքորոշումների բախումը չվնասեն երկրի կայունությանը եւ տնտեսական վիճակին։ Չի կարող այնպես լինել, որ քաղաքական կյանքը զարգանա իր օրենքներով մեկուսի, իսկ տնտեսական գործընթացները ծավալվեն առանձին։ Մեր փոքր երկրում այս ամենը չափազանց փոքր կապված է։ Ահա թե ինչու մենք կոչ ենք անում Հայաստանի քաղաքական վերնախավին զսպվածության և իմաստության, որպեսզի տաշտակից դուրս չմտենք մանկանը կեղտոտ ջրի հետ միասին։ Այստեղ ևս մեկ կարևոր թվացող նորություն։ Իշխանությունը ականջարոր է եղել հասարակության պահանջին և աշխատում է Ռուսաստանի հետ տնտեսական համագործակցության զարգացումը ապահովելու ուղղությամբ։ Հուլիսի 8-ին Հայաստանի և Ռուսաստանի էկոնոմիկայի նախարարությունների ղեկավարները պայմանավորվել են մշակել տնտեսական փոխգործակցության նոր ծրագրեր։ Այժմ ձևավորվում է աշխատանքային խումբ, որը ուսումնասիրի հետևյալ ոլորտներով համագործակցության հնարավորությունները. էներգետիկա, տեղեկատվական տեխնոլոգիաներ, մետալուրգիա և քիմիական արդյունաբերություն։ Եվրասիական փորձագիտական ակումբը այժմ փորձելու է հետևել այդ խմբի աշխատանքին և հասարակության տեղեկացնել, թե ինչպես է աշխատում հայկական կողմը և որքանով է արդյունավետ նրա աշխատանքը։ Չորրորդ, Հայաստանում շատերն են հասկանում, որ 44-օրյա պատերազմի ընթացքում բազմավեկտոր արտաքին քաղաքականությունը ճեղք է տվել։ Այժմ ստեղծված նոր իրողություններում ժամանակակից աշխարհի առաջատար ուժային կենտրոնները փորձելու են ասես նորովի քաշել Հայաստանը իրենց կողմ և նոր պայմաններով պայքարել իրար դեմ հայ հասարակության վրա ազդեցության համար։ Մենք կոչ ենք անում հայ քաղաքական և հասարակական գործիչներին չվերածել քաղաքական երկխոսությունը կողմնորոշումների պատերազմի և չվերածել Հայաստանը արյունահեղ ինքնը ոչնչացնող պայքարի թատերաբերի։ Մենք բացարձակապես համոզված ենք, որ այս նոր դժվարին իրավիճակում պետք է դրսևորեն մեր ժողովրդի լավագույն որակները։ Այդ ամենը պետք է ծառայի մեր երկրի ամրապնդմանն ու ուժեղացմանը։ Մենք ուզում ենք ճիշտ հասկացված լինել, մենք դեմ չենք երկխոսությանը, թեժ վեճերին, խորաթափանց քննարկումներին, գաղափարների պայքարին և տարբեր կարծիքներին։ Մենք դեմ ենք, որ մեր սեփական ձեռքերով թուլացնենք, զինաթափանենք հայ ազգը, հայկական քաղաքական ուժերը դարձնենք խաղալիք օտար ձեռքերով, Հայաստանը թողնենք միայնակ Թուրքիայի և Ադրբեջանի դեմ հանդիման, ոչնչացնենք և ճնշենք մեր ազգային, խորքային դիմադրության վերջին օջախները։ Եվրասիական փորձագիտական ակումբը կարծում է, որ Ռուսաստանի և Դաշինքի հայկական սփյուռքի գործնական շահագրգիռ մասնակցության և աշխարհի առաջատար երկրում մեր բարեկամների օգնությամբ մենք վերջապես կկարողանանք դուրս գալ շարունակական կայուն աճի և զարգացման ուղի, նվազագույնի հասցնել մեր երկրի ապա բնակեցումը դեպոպուլյացիա և արժանապատվորեն ներկայացնել մեր փոքրիկ հայրենիքը միջազգային գործերում։ Եվ վերջինը, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի ստարտային պայմաններն այսօր շատ ավելի բարդ են, քան շատ տարիներ առաջ։ Նախկին դերակոնցերը չեն աշխատելու։ Մեր հասարակության մեջ այլևս ոչ ոք չի համատում պաթետիկ ճառերին և սրտաճոլիկ կարողջությանը։ Այդ պատճառով էլ մենք հայ ինտելեկտուալներին կոչ ենք անում չխնայել իրենց եռանդն ու գիտելիքը, օգնելու համար մեր երկրին որդի կանգնելու ընկած վիճակից։ Մենք փնտրում ենք ազնիվ ու կարգին մարդկանց, եռանդուն կազմակերպիչների, առաջնորդների հատկություններով հայրենասերների, որպեսզի օգնենք նրանց մուտք գործելու քաղաքական գործընթաց, օգնենք հայրենիքին և հնարավորություն տան առավելագույնս բավարարելու իրենց քաղաքական նկատումները։ Մենք կարծում ենք, որ այսօր
հարկի աշխատել, որպեսի վաղվա Հայաստանի ակտիվ քաղաքական գործիչները շարունակեն երկրի քաղաքական գիծը, որն ապահովելու է կարելություն, անվտանգություն և զարգացում։ Մեզ համար մեկ ճոխություն է կլավորական կեցվածքով հետևել, թե ինչպես է խորանում ճեղքվածքը սերունդների մտածելակերպի և մոտեցումների միջև։ Մենք ուզում ենք, որպեսզի մեր զավակներն ու թոռները շարունակեն իրենց հայրենի և պապերի գործը, փոխարեն մեր գործը, ստանան փայլուն, լավագույն ժամանակակից կրթություն, միաժամանակ տիրապետելով մեր անվտանգ գոյության և պատմության քննությունը բռնած հրամայականներին։ Այստեղ կուզենայի ևս մեկ դիտարկում անել։ Պետք է հասկանալ, թե ինչու խորհրդարան չանցան ռուսամետ գաղափարախոսությամբ փոքր կուսակցությունները։ Հետաքրքիր է նաև, թե որքան է օրինաչափ հակառուսական ռետորաբանությամբ առաջ շարժվող քաղաքական ուժերի խորհրդարան չմտնելը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ ուժերի մեծ մասը այժմ հայտարարել է իշխանության հետ սերտ համագործակցության մասին, հարկ է հասկանալ, թե ինչ վնաս նրանք ներսից կարող են հասցնել հայ-ռուսական ռազմավարական դաշինքին։ Եվ վերջապես, պետք է փորձել հասկանալ, թե ինչու հնարավոր դարձավ այնպիսի վիճակ, երբ հակառուսական քարոշչության արդյունքում ռուսական կողմնորոշման կրողների թիվը այսօր պատմական մինիմումի վրա է վերջին 30 տարվա ընթացքում։ Մենք հարց ունենք իշխանություններին, ինչպես են մտադիր նրանք առաջ մղել Ռուսաստանի հետ ռազմավարական դաշինքի արդիականացման գործընթացը։ Մոտակա 3 ամիսների ընթացքում Եվրասիական փորձագիտական ակումբը թվարկված բոլոր թեմաների ուղղությամբ իրականացնելու է քաղաքագիտական, տնտեսագիտական և սոցիոլոգիական հետազոտություններ և դրանց արդյունքները հրանցնելու է խնդրով հետաքրքրվող մեր ընթերցողներին։ Շնորհակալություն ուշադրության համար։